Երևս։ Սա հատուկ այսպես ինստիտուտ է մտավոր ու ֆիզիկական այսպես թերություններ ունեցող երեխաների համար։ Այս շենքը դիզայներները ամուսինս և սկեսրայրս են, իրենց աշխատանքն է։ Այստեղ սիրուն այսպես քայլելու հրապարակ է պատրաստված, որ ոտքի տակը մասաժ է անում։ Սուրեն ջան, քարերի, տեսեք։ Okay, you go walk and come. We can't walk here, baby. Come, we have to go out, come. Հենա շիշուն, գալիս է։ Հենա գալիս է շիշուն։ Սուրենջիկը հանգիստ չի կանգնում մի տեղ, որ նորմալ կարողանամ համ նկարել, համ խոսալ։ Այսպես հապճեպ եմ անում, հիմա դուրս գանք, դրսից էլ մի քիչ ցույց տամ ընդհանուր տարածքը, երևի կհետաքրքրի ձեզ։ Սա դուրսն է, բակում ենք, բավականին մեծ տարածք է, տարբեր կորպուսներով, նույնիսկ կա այստեղ հոստել, այսինքն հանրակացարան, որտեղ մնում են երեխաներն իրենց ծնողների հետ, որոնք որ գալիս են այլ քաղաքներից։ Բավականին հետաքրքիր կենտրոն է, շատ խորացված ու տարբեր այսպես մեթոդիկաներով աշխատում են երեխաների հետ։ Արդեն ասացի, որ ինքը եզակի է Հնդկաստանում։ Պետությունը պլանավորում է տարբեր նահանգներում նմանատիպ այսպես ուսումնական կենտրոններ կառուցել, հիմնվելով հենց այս կենտրոնի մոդելի վրա, որովհետև թե ուսումնական մեթոդիկան եւ թե շենքի կառուցվածքը ամբողջովին շատ լավն են ու համապատասխանում են այսպես միջազգային ստանդարտներին, ամուսինս ու սկեսրայրը շատ լավ են գծագրել շենքը։ Տարածքում շատ հետաքրքիր այսպես ծաղիկներ կան, ծառեր կան, ես էլ որոշեցի ձեզ հետ կիսվել։ Կամաց։ Bike. Backwaters. Nice view. Ինստիտուտը գտնվում է քաղաքից դուրս, քանի որ արդեն դուրս ենք եկել քաղաքից, որոշեցինք գնալ մոտակա ծովափը, ճանապարհին համ լանչ կանենք, հաց կուտենք, համ էլ կգնանք ծովափ, մի քիչ այսպես ժամանակ անցկացնենք ու հետո կգանք տուն։ Սուրենջիկը դոսա է ուտում։ Կրտ։
Ողջույն սիրելիներս, Արևոտ Հնդկաստանից։ Մենք եկել ենք ծովափ, իհարկե ուրեմն սենց ասեմ, ծովափի մի մասը անվճար ծովափ է, մի մասը վճարով է։ Այն հա, այսպես քարերով պատված բանից հետո, ինչ այն ասում, պատից հետո վճարովի արդեն ծովափն է, այսինքն ռիզորտ է, հանգստյան գոտի է ու այնտեղի իրենց ծովափն է, որը սուպեր մաքուր է։ Իսկ այս մասում, որ մենք հիմա կանգնել ենք, սա անվճարն է, շատ կեղտոտ։ Քաղաքին ավելի մոտիկ անվճար ծովափն է, համեմատած մաքուր վիճակում էին։ Այս ծովափում եղել ենք ուղիղ 1 տարի առաջ, հենց նույն օրը, երբ որ նոր ենք Հայաստանից եկել, որոշեցինք այսպես գալ, այսպես պտտվել հանգստանալ ու հետաքրքիրն է նա, որ հենց այդ օրը գնացինք տուն, ոնց որ մի օր հետո հայտարարվեց կարանտին, խիստ կարանտին ու հնարավոր չէր տնից դուրս գալ մինչև օգոստոս ամիսը։ Հենց այսօր հետ ենք հիշել, ճանապարհին հետ ենք հիշում, որ ուղիղ մի տարի առաջ ենք այստեղ եղել։ Ծովափ ենք եկել, մի քիչ շոկ է, ժամը 5:30, բայց դեռ արևը ուժեղ է։ Սուրենչիկը ուզում էր քննել, բայց հենց հասանք, ունը լրիվ անցավ։ Ու հիմա որոշել է, որ այ այնտեղ էլ ձկնորսերը ծուկ են բռնում, ասա մոտիկացնեմ տեսեք։ Այնտեղ նկարահանումներ են անում, չգիտեմ, հարսանեկան ֆոտոսեսիա, թե սերիալ են նկարում։ Ստուգում է հարսանեկան ֆոտոսեսիա։ Հասով խաղում, պատկերացրեք, որ ջուրը թարապես չի ուզում մտի, ուրիշ ժամանակ ջրից դուրս չէր գալիս, բայց հիմա լավազից չի դուրս գալիս։